Am Bagdasran duk hele ka estegh gisherel. Tes kis esheru. Stramadrutyunneren. Agh e antsel hangist. Agh. Khagh gisherer. Sadrich gortsoghutsyan portser. Չեմ կարծում, եթե ինչ-որ բան նկատվում էր, կանխվում էր շատ բարեամբույր ձևով։ Ոն Բաղդասարյան, շարժման անդամները հայտարել էին, որ պատրաստակամ են հանդիպել նախագահ Արմեն Սարգսյանի հետ, կա ինչ-որ տեղաշարժ այդ առումով։ Բնականաբար կլինի առաջարկություն, դեմ չենք հանդիպման համար։ Երեք չեն հանդիպել, պարոն Բաղդասարյան։ Երեք ոչ, երեք շատ են։ Դեռ առաջարկություն չի եղել, եթե լինի կհանդիպենք։ Վազգեն Մանուկյան հայտարել էր, որ պատրաստ է ցանկացած ձևաչափով խոսել Իմքայել Խմբակցության անդամների պատգամավորների հետ։ Այդ մասով չկա նորություն։ Հայտարարությունը տարածվել է Վազգեն Մանուկյանի կողմից, ինձ թվում է, որ կարձականքեն Իմքայելի պատգամավորները, որովհետև նրանք իրենք բոլորը գիտակցում են իրավիճակը։ Եվ չեմ կարծում, որ անարձական կթողնեն։ Իսկ հանդիպում Օնիկ Գասպարյանի հետ։ Ոչ, Օնիկ Գասպարյանի հետ մեր կողմից հանդիպում չի եղել։